Հարգելի գործընկերներ, տիկնայք և պարոնայք, նային կորացույցին այսօր օգոստոսի 6-ն է։ Օգոստոսի 6-ը, պարոն Եղվան, ինչով էր հիշարժան Արցախի պատմության մեջ։ Քանի որ ձեր ժպիտը ձեր դեմքից վերացավ և լրջացաք, ես ասեմ։ 2 տարի առաջ ճիշտ այսօրը, օգոստոսի 6-ին Ստեփանակերտում բացվեցին համահայկական խաղերը։ Դրանից մի օր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարեց Արցախը Հայաստան է և վերջ։ Այսօր Արցախի վրա Հայաստանի փաստացի ինքնիշխանությունը 0 է դարձել։ Արցախի 75%-ը անցել է Թուրքին։ Մնացած մասում Հայաստանի հայկական իշխանությունների ինքնիշխանությունը հարց լուծելու շրջանակը և կարողությունը բավականին փոքր է։ 2 տարի առաջվա վրա այն հայրենիքի այն մասը, որը մենք կոչեցինք Հայաստան, այլևս Հայաստան չէ։ Եվ միթե դա բավարար չէ լրջորեն նայելու, հասկանալու ինչու այլևս Հայաստան չէ, և ամենակարևորը փորձելու գոնե պահպանված փշուրները հզորացնել, թույլ չտալ, որ ընտեղ եղած մարդիկ լքեն գնան, պահպանել Արցախը Հայաստան վերադարձնելու հույսերը։ Ստեղ երկար ցանկ կարդացվեց, թե Հայաստանը քանի քառակուսի մետր է կառուցում, քանի հազար բնակարան է կառուցում, ինչքան փող է ծախսվում։ Ես ինքս առաջկրթությամբ ֆիզիկոս եմ, երկրորդով ֆինանսիստ, ինքս համ թվեր եմ սիրում, համ հաշվարկ եմ սիրում, բայց արդյոք պետք է ամեն ինչ իջեցնել թվերի ու հաշվարկների։ Եթե ուզում եք, շատ լավ, մի թիվ ասեմ, $270 միլիոն Հայաստան համահայկական հիմնադրամում փող հանգանակվեց, ուղարկվեց Հայաստան։ Այդ փողի պատմությունը կարծեմ նույնպես հայտնի է։ Հայտնի է նաև, որ օրինակ հիմնադրամի աուդիտը բավականին խնդիրներ ուներ, այսինքն 270 միլիոնը դա այն 100 քանի միլիարդն է, որ այսօր կառավարությունը ուղղում է Արցախ։ Մի բան ավելի ուղղում, շատ լավ, բայց արդյոք դա հիմնական ռեսուրսն է, որ այսօր Հայաստանը պետք է ուղղի Արցախ։ Առաջի թե երկրորդ օրը քննարկումների ժամանակ մեր գործընկերներից մեկն ասեց Ադրբեջանը դավադիր կերպով հարձակվեց Խծաբերդի և Հին Թաղերի վրա։ Դավադիր կերպով հարձակվեց։ Արդյոք մենք ապահովագրված ենք, որ Ադրբեջանը վաղը դավադիր կերպով էլի չի հարձակվի օրինակ Կարմիր շուկայի վրա։ Ստեղ շուկայական հարաբերություններ էին մասնավորապես 3, ինչքանա ձեզ պետք, ասացեք ինչքանա ձեզ պետք լիովին երջանիկ լինելու համար, քանի ձայն տանք և այլն։ Բայց այդ Կարմիր շուկան այդ շուկայի հետ ոչ մի կապ չունի։ Միգուցե այլ ռեսուրս է անհրաժեշտ, որը այսօր Հայաստանից գնա, որպեսզի հանկարծ թուրքերի մտքով չանցնի դավադիր կերպով հարձակվելու Կարմիր շուկայի վրա։ Միթե խորհրդարանը չպետք է իր վերահսկողական գործառույթների շրջանակներում այդ հարցը բարձրացնի։ Այդ ռեսուրսը գնում է Հայաստանից Արցախ, թե չէ։ Բավարար քանակով է գնում, թե չէ։ Թե 270 միլիոն դոլարին համարժեք գումարով տուն առնելն է, 68,000 դրամն է կարևոր։ Եթե հաշվի առնենք այդ 68,000 և փաստացի կորցրած երևի հասկանում եք, չէ՞ տարբերությունը ինչքան մեծ է։ Մեր մյուս գործընկերներից մեկը խոսեց, որ կարծեմ նույն գործընկերն էր։ Տեսեք, մենք Արցախի հարցում հաջողություններ ենք արձանագրել, անում ենք ինչ որ հնարավոր է, էլ ինչի ենք հանձնաժողով սարքում։ Տիկնայք և պարոնայք, դուք եք մշտապես
հայտարարում, թե Հայաստանը այլ բնակավարներում ելինց հաջողությունները արձանագրեմ։ Աննախադեպ քանակով ավելացվել է հարկերի հավաքագրումը։ Տիկնակ եւ պարոնայք, եկեք անենք հարկաբյուջետային հանձնաժողովը։ Հարկային մուտքերը ավելացվել է, ինչին է պետք, ինչ կառավարությունն անում է, ինչ որ պետք է, ինչին է պետք է հանձնաժողովը։ Ունենք տնտեսական աճ 7-6%, որից 5-4%-ը ճիշտ առևտուրն էր, բայց դե ունենք տնտեսական աճ։ Էլ ինչ, դա 2018 թվականի մասն եմ խոսում։ Այդ դեպքում ինչի է պետք տնտեսական հանձնաժողովը, ունենք չէ տնտեսական աճը, հանենք, այնա Ղարաբաղի հարցում էլ կառավարությունը ինչ որ կանում է, պետք չէ այդ հանձնաժողովը։ Շատ հետաքրքիր մոտեցում է։ Միջազգային ասպարեզում Հայաստանը երբեք չի ունեցել այսպիսի լավ ամուր դիրքեր, երբեք որևէ մեկը Հայաստանին այսքան շատ չի սիրել։ Եկեք արտաքին հարաբերությունների հանձնաժողովն էլ հանենք։ Ով ասեց, որ Արցախի հանձնաժողովը պետք է մենակ, այսքան հանձնաժողով պետք է ստեղծել մենակ այնտեղ, որտեղ խնդիրներ կան։ Ով ասեց, որտեղից որոշեցինք։ Միգուցե այդ տարածքի վրա հանձնաժողովն էլ իր լումաններ դնի եւ ավելի մեծ ծավալի եւ որակի օգնություն տրամադրի Հայաստանը Արցախին, նաեւ այդ հանձնաժողովի աշխատանքների արդյունքում։ Տիկնակ եւ պարոնայք, Հայաստանի Հանրապետությունը ի տարբերություն, ասենք, Ուզբեկստանի, Թուրքմենստանի անկախություն ձեռք չբերեց, որովհետև Սովետը փլվեց։ Մեր անկախության ճանապարհն անցել է Արցախով։ Մեր հիմքը, մեր արմատը Արցախն է։ Այսօր մեր հիմքը ուզում են չորացնել, մեր արմատը ուզում են չորացնել, մեր արմատը ուզում են կտրեն։ Եվ ասում ենք, չէ, դե կառավարությունը ամեն ինչ անում, հանձնաժողով, ինչ պետք է անի հանձնաժողովը։ Արցախը հայությանը օգնում ենք։ Արցախ հայությանը պետք չի օգնել, Արցախին է պետք օգնել։ Դե Արցախ հայությանը կարող ես բերես Երևան, Երևանում օգնես։ Այդ մտածելակերպը դա պետք փոխվի։ Այն մտածելակերպը, որ բանակը հող չպետք է պահի, այլ ժողովուրդ պետք է պահի, այդ պետք է փոխվի, հողը նաև պետք է պահվի։ Եվ հանձնաժողովը մեծ ներդրում այդ հարցում պետք է ունենա։ Ընդհանրապես, թե գործադիրում, թե օրենսդիրում, նախարարություններ, հանձնաժողովներ, ինչ են կազմվում, ինչ սկզբունքով են կազմվում։ Ինչի օրինակ Հոլանդիայում կա գյուղատնտեսության նախարարություն, Հայաստանում չկա, որտեղ Հոլանդիայում գյուղատնտեսությունը շատ կարևոր է, Հոլանդիան դա կարևորում է, եւ ունենք նախարարություն, իրան նախարարություն, մենք չենք կարևորում, չունենք նախարարություն, կցել ենք էկոնոմիկային։ Մենք կարևորում ենք եվրոինտեգրումը, լավ ենք անում, մենք կարևորում ենք ԵԱՏՄ-ն, լավ ենք անում, ունենք հանձնաժողով։ Արցախ ուրեմն չենք կարևորում, կարևորում ենք, չէ՞։ Մանավանդ որ 90-ից 95 թվականում կար, չէ՞, Արցախի հանձնաժողով։ Պարոն Խաչատյանը երևի կհիշի դրա մասին։ Նաև բարեկամական խումբ այդ ամեն ինչը կար, բայց նաև կար Արցախի հանձնաժողով կամ հանձնախումբ չեմ հիշում։ Չհասցեցին նայեմ ուղղակի։ Այսինքն եթե մենք ընդունում ենք, որ այսօր, որ Հայաստանի Հանրապետության հիմքը Արցախն է, Արցախն է եղել այս հանրապետության անկախության կերտման անկյունակարը, եթե մենք ընդունում ենք, որ այսօր Արցախը ապրում է իր պատմության ամենածանր օրերը, եւ եթե մենք ընդունում ենք, որ խորհրդարանը ունի այս երկրում անելիք, ինչի չենք ընդունում, որ պետք է այս խորհրդարանը ունենա Արցախի հարցերի առանձին հանձնաժողով։ Տեխնիկայի մասն ենք խոսում, ինչ օրենք է քննարկվելու, ինչ է քննարկվելու, չգիտեմ, բազմաթիվ օրինակներ մեկը բերեմ, Արցախին տրամադրվող աջակցությունը օրենքով օրինակ կարգավոր են։ Ինչով պակաս օրենսդրական նախաձեռնություն է։ Արգելել օրինակ Արցախ բառն օգտագործել առանց հանրապետություն ասելու։ Իդեպ հիշեցնեմ, որ առաջի գումարման գերագույն խորհուրդը կանխատեսելով, որ գործադիր մարմինը կարող է հանկարծ փաստաթուղթ ստորագրել, որով Արցախը կճանաչվի Ադրբեջանի մաս, արգելել է այդ հարցը, արգելել է Հայաստանի որևէ կառավարության ստորագրել որևէ փաստաթուղթ, որով Արցախը կճանաչվի Հայաստանից դուրս, Ադրբեջանի մաս, ներողություն, Ադրբեջանի մաս։ Հիմա մենք չենք ուզում վերահսկողությամբ
խորհրդանական վերահսկողություն իրականացնենք եւ հասկանանք Արցախը վերջը Ադրբեջանի մաս է, թե չէ նոյեմբերի 9-ի տխրահարչակ ստորագրության արդյունքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ ելույթը Արթուր Ղազիմյան։